Դերասան Սոս Ջանիբեկյանի նախկին կինը ոճաբան Մադոննա Հարությունյանը անդրադարձել է երեկ դերասանի մասնակցությամբ միջադեպին։ Սոսն ու Մադոննան դուստր ունեն, Անաիսը, ոճաբանը մարդկանց խորհուրդ է տվել, սովորել, կառավարել հույզերը։ Նա մասնավորապես գրել է. «Երեկ Սոսը գնում էր Անաիսին վերցնելու, թե ինչ եղավ երեկ, արդեն բոլորդ գիտեք»։ Փաստորեն երկրի համար պայքարող ժողովուրդը բռնության անհագ ցանկությամբ լցված պատկեր ունի։ Ինչ եք անում դուք, երբ դիմացինը այլ տեսակետ ունի։ Հարցակում եք գործում, որովհետև երբ հարթը հասնում է ուղեղին, այն ձեզ չի բավարարում։ Մարդիկ, հարգեք միմյանց, սովորեք կառավարել ձեր էմոցիաները, այլապես ինչ գործ ունեք քաղաքակիրթ աշխարհում», գրել է Մադոննան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։